Հայաստանի Հանրապետությունում երաշխավորվում է օրենքով նախատեսված կարգով գործող բոլոր կրոնական կազմակերպությունների գործունեության ազատությունը։ Կրոնական կազմակերպությունը հավատի համատեղ դավանության, ինչպես նաև կրոնական այլ պահանջմունքների բավարարման նպատակով ստեղծված քաղաքացիների միավորում է։ Կրոնական կազմակերպություններ են եկեղեցական ու կրոնական համայնքները, թեմերը, վանքերը, կրոնական միաբանությունները, նրանց կրթական ու հրատարակչական հաստատությունները եւ այլ կրոնական եկեղեցական հիմնարկները։ Հայաստանի Հանրապետությունում եկեղեցին աջատ է պետությունից։ Այս հիմնադրույթի համաձայն պետությունը իրավունք չունի քաղաքացուն հարկադրել դավանելու այս կամ այն կրոնը։ Չի միջամտում եկեղեցու եւ կրոնական կազմակերպությունների օրենքին համապատասխան գործունեությանը եւ ներքին կյանքին, արգելում է եկեղեցու մասնակցությունը պետական կառավարմանը, եկեղեցու եւ կրոնական կազմակերպությունների վրա չի դնում որևէ պետական գործառույթ։ Հայաստանի Հանրապետությունը ճանաչում է հայաստանյաց առաքելական Սուրբ Եկեղեցու որպես ազգային եկեղեցու բացառիկ առաքելությունը հայ ժողովրդի հոգեվոր կյանքում, նրա ազգային մշակույթի զարգացման եւ ազգային ինքնության պահպանման գործում։